Ողջույն, հարգելի ռադիոլսողներ, հանրայինի եթերում տեխնոդարն է, ստուդիայում Մարգարիտ Աղուշունցը։ Ռադիոլսող բարեկամներ, այսօր խոսելու ենք մի սարքի մասին, որը մազերը չորացնելու և հարդարելու առանձնահատկություն ունի։ Ֆենի վարսահարդարիչի ստեղծման պատմությանը կանդրադառնանք։ Կլսենք զրույց մասնագետի հետ, կտեղեկանանք նաև տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի և գիտության աշխարհի նորություններին։ Արտոնագրերի և ապրանքային նշանների ամերիկական բյուրոյի էլեկտրոնային արխիվներում կարելի է գտնել հետևյալ գրառումը. Չիկագո քաղաքի բնակիչ Գաբրիել Ղազանչյանը առաջին անգամ 1908 թվականին հայտ է ներկայացրել ձեռքի ֆենի գյուտի արտոնագիր ստանալու համար։ Իսկ արտոնագրի ստացման համար համապատասխան փաստաթղթերը նրան տրվել են միայն 1911 թվականի հունիսի 6-ին։ Մազերը չորացնելու համար նախատեսված այս էլեկտրական սարքը չստացավ իր գյուտարարի հայկական ծագմամբ ամերիկացի գիտնական Գաբրիել Ղազանչյանի անունը։ Վարկածներից մեկի համաձայն ֆեն բառը գոյություն է ունեցել մինչ այդ և կապված է եղել գերմանական ֆյոն ընկերության անվան հետ, որը 20-րդ դարի սկզբում սկսել է արտադրել առաջին փոշեկուլանման սարքերը, որոնք տեղադրվել են գեղեցկության սրահներում մազերի չորացման համար և նախատեսված չեն եղել ձեռքի օգտագործման համար։ Մեկ այլ վարկածի համաձայն ֆեն բառը առաջացել է այն քամու անունից, որը սարերից դաշտավայրեր է տանում թարմ և տաք օդ։ Այնուամենայնիվ առաջին զանգվածային արտադրությունը ԱՄՆ-ում Ղազանչյանի պատենտով սկսել են 20-ական թվականներից։ Առաջին մոդելն այնքան էլ իդեալական չէր, կշռում էր 2 ֆունտ և մեծ չափեր ուներ։ Այն նաև փոքր հզորություն և ջերմության խնդիրներ ուներ։ Սակայն ժամանակի ընթացքում այս սարքը զարգանում է, դառնում ավելի փոքր, թեթև ու ավելի ֆունկցիոնալ։ Այսօր Ղազանչյանի առաջին մոդելի հիմքի վրա արտադրում են ֆենի 3 տեսակ. ֆեն կոնցենտրատոր, ֆեն դիֆուզոր և ֆեն սթայլեր։ Ռադիոսով բարեկամներ, մազեր չորացնող և հարդարող սարքի հետ հաճախ հանդիպող խնդիրների մասին ենք խոսել կենցաղային տեխնիկա վերանորոգող մասնագետ Մհեր Խաչատրյանի հետ։ Ողջույն Մհեր, ինչի պատճառով կարող են մազեր չորացնող և հարդարող սարքերը ունենալ խնդիրներ։ Անսարքության խնդիրները հաճախ լինում են ֆրիկների հետ կապված, հետո տաքացնող սպիրալների վառվելու հետ խնդիրները, և հաճախակի հանդիպում են շտեպցելների միացումների հետ խնդիրները։ Եթե շտեպցելների միացման ոտերը 3 ոտանի են և բերեխադիկներով են միացվում, դրա հետ կապված խնդիրներ են հաճախ հանդիսանում, եթե շտեպցելները 5 շտեպցելներ են, սովետական շտեպցելներ են և այդ միացնող շտեպցելը եվրո շտեպցել է, դրա հետ առաջանում են թույլ միացումներ և խնդիրներ են հաճախ առաջանում։ Ինչպես պետք է օգտագործել մազերը հարդարող այդ սարքը, որ երկար ծառայի և ընդհանրապես չվնասի մազերին։ Հաճախակի պետք է մաքրել հետևում գտնվող զտիչը, որը լցվելու դեպքում անսարքության պատճառ է հանդիսանում։ Ֆեները պետք է միանգամից չօգտագործել, ասենք մի ժամ 40 րոպե, պետք է թույլ տալ, որպեսզի հանգստանա հովացնելուց հետո, օգտագործել օրինակ ասենք մի 20 րոպե աշխատելուց հետո, մի 5 րոպե հանգստանալ։ Եթե ֆեների գլխիկները, որ տարբեր չափսերի լինում են, բարակ հաստ չափսերի ֆենելու համար մազեր, եթե դրանք վառվում են և անցքերը փոքրանում են, պետք է անմիջապես փոխել, որպեսզի անսարքության պատճառ չհանդիսանա։ Իսկ լինում են չէ ունիվերսալ մազեր հարդարող սարքեր, դրանք հարմար են, դուք որպես մասնագետ կարաչարկեին գնել։ Հարմար են, բայց ոչ պրոֆեսիոնալ սարքեր են, ոչ պրոֆեսիոնալ ֆեներ են դրանք կոչվում։ Շնորհակալություն Մհեր։ Հաղորդման այս հատվածում ծանոթացեք տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի և գիտության աշխարհի նորություններին։
Բարձր տեխնոարդյունաբերության նախարար Հակոբ Արշակյանը, նախարարի տեղակալներ Արմեն Աբրոյանը եւ Գեղան Վարդանյանը մասնակցել են Գյումրիում անցկացվող մարզերի հզորացումը բարձր տեխնոլոգիաների խթանման խորագրով համաժողովին։ Նախարար Հակոբ Արշակյանը, ողջունելով համաժողովի մասնակիցներին եւ բարձրաստիճան հյուրերին, կարեւորել է նման միջոցառման անցկացումը Գյումրիում, ընդգծելով, որ այն տեխնոլոգիական առաջատար քաղաքներից է դառնում։ Մենք առաջնահերթ ենք համարում մարզերի զարգացումը, ստեղծելով նոր կրթական կենտրոններ Երևանից դուրս, որոնց հիման վրա միջազգային եւ տեղական տեխնոլոգիական ընկերությունները իրենց գիտահետազոտական կենտրոններն են հիմնում։ Հայաստանում մարդկային տաղանդն է, որ ամենամեծ առավելությունն է տալիս, եւ տաղանդավոր մարդիկ են, որ կարողանում են արագ ընկալել, սովորել, ստեղծագործ մտքով էլ ավելի զարգացնել աշխարհում եղած տեխնոլոգիաները։ Սա է տալիս մեզ այն վստահությունը, որ Հայաստանը պետք է դառնա բարձր տեխնոլոգիական արդյունաբերական երկիր, իր յետևից տանելով նաեւ թվայնացման, ռազմաարդյունաբերության ճյուղերը պետության եւ տնտեսության բոլոր բնագավառներում, նշել է նախարարը։ Դիմելով համաժողովին մասնակից ուսանողներին եւ աշակերտներին, հաջողության հասնելու գործում նախարարն ընդգծել է անհատական ջանգործադրելու կարևորությունը։ Նա կոչ է արել երիտասարդներին բուհում ստացած հիմնարար կրթությունից բացի գիտելիք ստանան ամենօրյա եւ ամենժամյա անհատական ջանքի շնորհիվ, հնարավորին չափ շատ մասնակցեն կրթական ծրագրերին, առնվազն 3 լեզու սովորեն, ավելի արագ տիրապետելու նոր տեխնոլոգիաներին։ Մեզանից յուրաքանչյուրն իր շուրջը կարող է ստեղծել այնպիսի նոր արարական տեխնոլոգիա, որը Հայաստանի ամբողջ տնտեսությունը կկարողանա տանել իր ետևից։ Այդպիսի օրինակներ մեր շուրջը շատ կան, նշել է նախարարը եւ հավելել. Մարզերում հաջորդ տարի պլանավորում ենք ունենալ նոր տեխնոլոգիաներով կրթված 3000 նոր քաղաքացիներ, բուհերում տեխնոլոգիական ընկերությունների մասնակցությամբ նոր լսարաններ, որտեղ կկարողանանք ձեռք բերել գիտելիքներ։ Մեզ անհրաժեշտ է որոշ տեխնոլոգիական զարգացումների վրայով թռիչքային զարգացում ունենալ։ Համաժողովին ողջունի խոսքով հանդես են եկել նաև Շիրակի մարզպետ Տիգրան Պետրոսյանը, ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի տնորեն Բագրատ Ենգիբարյանը, աջակցություն զարգացմանը Հայաստանում ծրագրի թիմի ղեկավար Էվա Մարիա Նահերը։ Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերից համաժողովը հյուրընկալել է ոլորտով հետաքրքրված ավելի քան 200 երիտասարդի։ Օրակարգում ներառված են պանելային 3 քննարկումներ, միջազգային աջակցություն մարզային զարգացմանը, մարզային բացառիկ կրթական մոդելները, բարձր տեխնոլոգիաների կենսական նշանակությունները թեմաներով։ Տավուշում բացվել է էլեկտրամոբիլների ռիցքավորման առաջին կայանը։ Այս մասին հայտնում են Տավուշի մարզպետարանից։ Նախաձեռնող խումբը Ուկրաինայի Դնեպրոպետրովսկի շրջանի հայ երիտասարդությունն է, իդեմս Կամենսկոյե քաղաքի հայերի միության նախագահ Ռոման Չոբանյանի։ Տավուշի մարզպետ Հայկ Չոբանյանի դեռ ամիսներ առաջ Ուկրաինայի հայկական համայնքի ներկայացուցիչների հետ ունեցած հանդիպումների շրջանակում էին համայնքի ներկայացուցիչները ներկայացրել էլեկտրատրանսպորտի զարգացման Էկոքարս ծրագիրը։ Այն արդեն իրողություն է եւ իրականացվում է Ուկրաինայի հայերի միություն հասարակական կազմակերպության ներդրումային ծրագրի շրջանակում։ Այսօր մենք Տավուշի մարզում բացում ենք առաջին էլեկտրական լցակայանը։ Մեզ համար դա շատ կարևոր նշանակություն ունի, որովհետև հերթական նոր արարական քայլն ենք կատարում, որը մեծ շարունակություն պետք է ունենա։ Սա հնարավորություն է ավելի հարստանալու, սեփական ոտքերին ավելի ամուր հենվելու, սպառողական մոտեցումից անցնելու արտադրողական մոտեցման։ Շնորհակալ եմ բոլոր նախաձեռնողներին, հատկապես Ուկրաինայի հայ համայնքին եւ շնորհավորում եմ իրենց մուտքը մեր կյանք, մեր մարզի տնտեսական, մշակութային կյանք։ Բացման առարողության ելույթին իր խոսքում նշել է Տավուշի մարզպետը։ Վեցերորդ տարին է ԱԻՊ դպրոցում անցկացվում է ծրագրավորման ժամ-միջոցառումը, որը համախմբում է ավելի քան 280 միլիոն մասնակից աշխարհի 180 երկրից։ Այս տարին ևս բացառություն չի լինի։ Microsoft Innovation Կենտրոն Հայաստանի եւ ԱԻՊ դպրոցի նախաձեռնությամբ ու գործակցությամբ միջոցառումը տեղի կունենա դեկտեմբերի 15-ին։ Միջոցառմանը կարող են մասնակցել բոլոր նրանք, ովքեր հետաքրքրված են տեղեկատվական տեխնոլոգիաներով եւ ցանկանում են բացահայտել, թե ինչ է ծրագրավորումը։ Մասնակցության համար ծրագրավորման իմացությունը պարտադիր չէ, անհրաժեշտ է միայն անգլերենի տարական իմացություն։ 2018 թվականի ծրագրավորման ժամ-միջոցառմանը Հայաստանում մասնակցել է 5-ից 18 տարեկան 500-ից ավելի պատանի։
Մասնակիցներից շատերի համար միջոցառումն առաջին քայլն է եղել ծրագրավորման ոլորտում, եւ ներկայում նրանք արդեն ավելի խորացված ուսումնասիրում են ծրագրավորման տարբեր լեզուները։ Դպրոցական տարիներն ամենալավ ժամանակն են ծրագրավորում սովորելու համար, եւ այդ նպատակով ամեն տարի ծրագրավորման ժամիջոցառման միջոցով մենք փորձում ենք այն հասանելի դարձնել բազմաթիվ դպրոցականներին Հայաստանի տարբեր համայնքներից, նշել է Microsoft Innovation կենտրոնի տնօրեն Արտաշես Վարդանյանը։ Apple-ը լրագրողներին շնորհանդեսի հրավեր է ուղարկել։ Միջոցառումը նվիրված կլինի 2019 թվականի սիրված հավելվածներին եւ խաղերին եւ կանցկացվի դեկտեմբերի 2-ին Նյու Յորքում։ Այս մասին հայտնել է Mark Hammerskaik-ը։ Mark Hammers-ի հեղինակները ենթադրում են, որ միջոցառման մի մասը նվիրված կլինի App Store-ի խանութի տարվա արդյունքներին, որոնք Apple-ը սովորաբար ներկայացնում է դեկտեմբերի սկզբին։ Ըստ ամենայնի, ընկերությունը կհայտարարի 2019 թվականի լավագույն հավելվածներն ու խաղերը եւ հեղինակներին մրցանակներ կհանձնի։ Լրագրողները կարծում են, որ միջոցառմանը չպետք է սպասել սարքավորումներին վերաբերող ծանոթությունների։ Փոխարենը Apple-ն ավելի շատ կանդրադառնա կոնտենտի եւ ժամանցի ոլորտում ունեցած իր հաջողություններին։ MI Reader, այսպես է կոչվում նոր էլեկտրոնային գիրքը, որը ներկայացրել է չինական ընկերությունը։ Այն բավականին թեթև է, ունի 178 գրամ քաշ։ Նոր գաջետը համալրված է e-ink 6 դյույմ անկյունագիծ ունեցող էկրանով։ Ի տարբերություն սմարթֆոնների նմանատիպ էկրանն ավելի շատ թուղթ է հիշեցնում։ Տեքստը լավ տեսանելի է արևի տակ, իսկ էներգիան ծախսվում է միայն էջերը թարմացնելու ժամանակ։ Այնպես որ սարքը մեկ լիցքավորմամբ կարող է աշխատել մինչև 1 ամիս։ MI Reader-ը համալրված է Allwinner B300 պրոցեսորով, որն ունի 1 GB օպերատիվ եւ 16 GB ֆլեշ հիշողություն։ Նախապատվերով սարքը կարժենա մոտ $80, այն կդառնա Amazon Kindle-ի գլխավոր մրցակիցը։ Samsung-ը նախատեսում է սմարթֆոնների արտադրությունը մասնակիորեն փոխանցել կողմնակի չինական ընկերություններին։ Այս մասին հայտնում է Reuters-ը։ Այս փոփոխությունը կօգնի ընկերությանը կրճատել ծախսերը եւ մաչելի դարձնել իր արտադրանքը։ Արտադրության 1/5-ը կանցնի WeTake ընկերությանը, որը զբաղվում է Xiaomi-ի եւ Huawei-ի մի քանի մոդելների թողարկմամբ։ 2020 թվականին Չինաստանը կստանա հարավկորեական գիգանտի բջջային սարքերի արտադրության 20%-ը։ Սա ավելի շատ անխուսափելի, քան թե լավ ռազմավարություն է, նշել է Reuters-ի աղբյուրներից մեկը, լավատեղյակ լինելով Չինաստանի հետ Samsung-ի համագործակցությունից։ WinTech-ի հետ գործակցելը կօգնի ընկերությանը 30%-ով կրճատելու ծախսերը։ Գնորդների համար դա նշանակում է, որ շուկայում ի հայտ կգան ավելի մատչելի սարքեր։ Մյուս կողմից, ինչպես նկատել է Samsung-ը, այս որոշումը կարող է բացասաբար անդրադառնալ թողարկվող սարքերի որակի վրա։ Գիտնականները ներկայացրել են իրենց նոր հայտնագործությունը, որը թույլ է տալիս մի քանի օրվա ընթացքում վերականգնել ոսկրային կոտրվածքները։ Այս մասին հաղորդում է Inverse Barberakan-ը։ Նրանք ստեղծել են նոր գերհատկություններով աերոգել, որը խթանում է ոսկորային նոր հյուսվածքների աճը և կոտրվածքները վերականգնում ավելի դյուրին ու արագ ճանապարով։ Այն բնական մետաքսից պատրաստված սիլիկա ժելը, որի կառուցվածքի շնորհիվ նոր նյութը ստանում է ամրություն եւ թեթևություն։ Բացի այն, որ նոր աերոգելի օգնությամբ հնարավոր կլինի հեշտությամբ հաղթահարել կոտրվածքները, այն զգալիորեն կհեշտացնի այն մարդկանց կյանքը, որոնց մոտ ախտորոշվել է ոսկրային քաղցկեղ։ Սա շատ հազվադեպ է, բայց վտանգավոր հիվանդություն է, որի հետևանքով կարող են անթամահատել հիվանդի վերջույթները։ Հայտնի է, որ հայտնագործությունն արդեն փորձարկել են կրծողների վրա, նրանց ներարկել են աերոգելը և հետևել, թե ոսկրային հյուսվածքն ինչպես է վերականգնվում 25 օրվա ընթացքում։ Փորձի արդյունքը ցույց է տվել, որ վերականգնումը մի քանի անգամ ավելի արագ է կատարվել։ Անրային ռադիոյի եթերում տեխնոդար հաղորդումներ, հեղինակ եւ վարող Մարգարիտ Աղուշունց, մոնտաժը Նադեժդա Դոլուխանյանի, հնչյունային ռեժիսոր Ռոմելա Պետրոսյան։